Օգոստոսի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ընդունել է աշխատանքային այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին։ Ողջունելով հյուրին, Պաշտպանության նախարարը մասնավորապես նշել է. Должен сказать, что мы вас ждали в мае месяце. Тогда для Армении был достаточно такой напряженный момент, но ваш визит, к сожалению, не состоялся. Сегодня на нашей границе сложилась стабильно тяжелая ситуация. В мае месяце азербайджанские вооруженные силы вторглись на армянскую территорию на двух участках. Это нас очень беспокоит. Армения сторонник мира. Мы ни в коей мере не хотим никаких обострений ситуации вдоль своих границ. Однако мы не готовы соглашаться с действиями, которые приводят к нарушению нашей государственной границы. Мы будем решительно защищать свои границы. Мы пытаемся, доказывая свое миролюбие, мирным способом решить этот вопрос. Вместе с тем, наше терпение тоже не безгранично. И мы оставляем за собой право в случае отсутствия успеха мирного разрешения сложившейся ситуации на нашей границе, еще раз говорю, мы оставляем за собой право применить силу. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ափսոսանք է հայտնել, որ ՀԱՊԿ-ում առկա որոշումների կայացման և ճգնաժամային իրավիճակների արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Պաշտպանության նախարարը գլխավոր քարտուղարին տեղեկացրել է նաև ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության հայեցակարգային մոտեցումների մասին, շեշտելով, որ հայկական կողմի առաջնահերթություններից են լինելու կազմակերպության գործունեության արդյունավետության բարձրացումն ու կատարելագործումը, ինչպես նաև ՀԱՊԿ-ի ռազմական բաղադրիչի հետագա զարգացման խնդիրները։ Ստանիսլավ Զասը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին պետական բարձր պաշտոն ստանձնելու կապակցությամբ։ Այնուհետև ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին տեղեկացրել է, որ ընթացիկ տարվա սեպտեմբերի 15-ին Դուշանբեում ծրագրվում են ՀԱՊԿ-ի արտաքին գործերի պաշտպանության նախարարների և անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի համատեղ նիստերը, իսկ սեպտեմբերի 16-ին հավաքական անվտանգության խորհրդի վեհաժողովի անցկացումը, որի ընթացքում ՀԱՊԿ-ի նախագահությունը կփոխանցվի Հայաստանի Հանրապետությանը։